Հարգելի հեռուստադիտողներ, այսօր բացառիկ հնարավորություն ունենք հարցազրույցի հրավիրելու Զանգեզուրի պահանջամալի բնային կոմբինատի գլխավոր տնօրեն Մաքսիմ Հակոբյան։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը և համաձայնեցիք պատասխանել մեր հարցերին։ Խոսելով կոմբինատի մասին, պետք է նշենք, որ այսօր ամենալավ բնորոշիչի ձեռնարկությունը դա թիմ 1 հարկատու լինելն է։ Ըստ էության դա նոր չէ, վերջին տարիներին անխախտ կոմբինատը զբաղեցնում է հարկատուների գլխավոր ցուցակը։ Այն ինչպես եք կարծում, այդ ներդրումների ծավալը շարունակական բնույթ կրելու են, թե ոչ։ Այո, կառավարության հետ մասնավորեցման ժամանակ պայմանագիր էր կնքված ներդրումների ծրագրով, և քանի որ անցած 2 տարիներին մասնավորեցումից հետո այդ ծրագիրը փայլուն ձևով իրականացվում է, ավելին ասեմ, եթե կառավարության հետ կնքված պայմանագրով նախատեսում էր 1.5-2 անգամ ծավալների աճ, և նաև մյուս տնտեսական ցուցանիշների իհարկե, արդեն հիմա այդ ծրագիրը վերանայել ենք մենք, և ավելացումը լինելու է 2-3 անգամ, որը ինչ խոսք առաջի հերթին հենց մեզ համար է, մեր տարածաշրջանի համար, հանրապետության համար է, ձեռնտու, և իհարկե նաև բաժնետերերի համար, ասեմ ձեզ, նոր սարքավորումների ձեռք բերումը, վերազինումը, նոր տեխնոլոգիաների ներդրումը այնքան հաջող ստացվեց, որ նույնիսկ ցանկություն առաջացավ դա շատ ավելի ծավալուն և ընդգրկուն դարձնել, որտև արդյունքներ արդեն իսկ երևում ենել է։ Պարոն Հակոբյան, ըստ էության մեր օրյա իրականության մեջ բոլոր ներդրողները ցանկություն ունեն շատ արագ վերադարձնել գումարը, կոմբինատում հսկայական ներդրում են կատարվել, դուք ասում եք, որ այդ շարունակություն է ունենալու, ըստ էության գործ ունենք լուրջ բավականին ներդրողի հետ, այ ինչ բնորոշում կարելի է տալ ներդրողի, ինքնավստահ է, համոզված է, որ տնտեսությունը զարգացում է ունենալու։ Շատ լավ հարց է, ես մեծ բավականությամբ կպատասխանեմ այդ հարցին, ասեմ, դա ես կցանկանայի 2 թիվ ասել, արդեն իսկ 2 տարվա մեջ 131 միլիոն դոլարի ներդրում է կատարված, և 2 տարիների աշխատանքը ձեռքբերած այդ հաջողությունները սեփականատերերի մոտ լուրջ արդեն հավատ առաջացավ, նույնիսկ այսօր կարող եմ հայտարարել, որ այդ ներդրման գումարների ծավալների սահմանափակում չկա, ավելին ասեմ, այսօր շատ ինտենսիվ աշխատանքներ են կատարվում բանձի վերամշակման ժամանակակից ձեռնարկություն կառուցելու, բառացիորեն մոտակա այս մի քանի օրերի ընթացքում եվրոպական մի շարք այդպիսի ձեռնարկություններ մասնագետների խումբը այցելություն են կատարելու, ուսումնասիրելու, որպեսզի բանձի վերամշակման ձեռնարկություն Հայաստանում ուսումնասիրեն և կառուցեն։ Իսկ մյուս հարցերում, ասենք, նոր տեխնոլոգիաների ավտոմատացման, նոր սարքավորումների ձեռքբերման համար, բացարձակապես մենք իմիջիալոց ասեմ, մոտ 15-20 օր առաջ էր մեր տարեկան ժողովուրդ և հաշվետվությունը, ինձ ամբողջ բոլոր իրավունքները տրված է, որ անսահման չափով ներդրումներ կատարելու, և ցանկացած ուղղությամբ, և իրենց մոդել շատ ինձ համար ուրախալի է և հաճելի ասելու, որ ինձ մետոր մեծ ցանկություն է առաջացել Հայաստանում տարբեր ոչ միայն ներնահանգային ձեռնարկություններում, նաև այլ ուղղություններում ներդրումներ կատարելու, իսկ դա միայն կատարվում է այն ժամանակ, երբ վստահություն կա պետության նկատմամբ, երբ զգում են արդեն, որ կա համապատասխան մասնագետներ, համապատասխան մենեջմենտ, ամեն ինչը, որ եվրոպական չափանիշներին
համակնում է, դա շատ ուրախալի է։ Պարոն Հակոբյան, ես հիշում եմ, երբ 98 թվականին ստանձնեցի կոմբինատի տնօրենի պաշտոնը, դուք ասացիք, որ նպատակ ունեք ծրագիր իրականացնել, երբ մենք ոչ միայն հունք մատակարարող լինենք, այլ ավարտում արտադրություն ունենանք, այդ ծրագիրը ուժի մեջ է։ Իհարկե, հենց քիչ առաջ ես ասացի, արդեն մոլիբդենի վերամշակման հարցով պետք է ասեմ, որ ամբողջությամբ մեր մոլիբդենի խտանյութը վերամշակում է հանրապետության ներսում։ Մենք վերջնական արտադրանք ենք արտահանում, իսկ դա շատ լուրջ բան է, մոտավոր ասեմ 1000-ից ավել 1500 նույնիսկ աշատապտեղ, բնական է նաև թանկարժեք արտադրանքի արտահանում, իսկ պղնձի գծով էլ արդեն ես ասեցի, որ լուրջ աշատանքներ են տարվում մեզ մոտ վերամշակելու, ես համոզված եմ, որ հետագայում պղնձի հարցնել կլուծվի և ոչ միայն պղնձի, այլ նաև կխորացրվի ավելի կոնկրետ ինչ-որ բաներ արտադրելու կապված այդ իհարկե մետաղների հետ։ Պարոն Հակոբյան, հանրապետության ցանկացած ոլորտի պատասխանատուի, ցանկացած լուրջ քաղաքական գործի հետ խոսելուց նրանք մատնանշում են կոմբինատին և ըստեղության այն թևավոր խոսքը, որ չկա համայնք հանրապետությունում կամ չկա ոլորտ, որտեղ կոմբինատը ներդրում չի արել, շարունակվում է, բայց հատկապես ուզում եմ խոսենք սոցիալական, առողջապահական և կրթական ոլորտների մասին, որը ակնառու է ըստեղության մարզում բոլորի համար տեսանելի է, այդ քաղաքականությունը շարունակվելու է։ Այո, ավելին ասեմ, եթե մինչև մասնավորեցումը ինչ-որ սահմանափակումներ է լինում այդ ուղղությամբ կատարվող ծախսերի նկատմամբ, բավական է ես մի թիվ ասեմ, որ մասաների համար պարզ լինի, անցած տարի 2006 թվականին այդ ուղղությամբ կատարվող ծախսերը մոտ 2.5 անգամ ավել են եղել, քան նախկինում, նույնիսկ կարող զարմանալի թվա, ասեմ ավելի քան 1.5 միլիարդ դրամի 2006 թվականի մեր մարզի տարածքում բոլոր այդ առողջապահության, կրթության, մշակույթի, սպորտի, բոլոր սոցիալապես անապահող խավի, և ես ուզում եմ առիթը օգտագործել, իսկապես ասել, որ բաժնետերերը, հատկապես արտասահմանյան բաժնետերերը, կարծես թե երբ որ լսում եմ, որ մի լավ գործ ես արել, այդ ուղղությամբ իրենք ավելի լավ են ուզում իրենց, գիտեք, ուզում են տեսնել եվրոպական չափանիշներով քաղաք, ձեռնարկություն, կառույցներ, դուք երևի տեղյակ եք, որ մեր ասենք ոչ արտադրական ոլորտի նաև մյուս կառույցները վրա ինչքան մեծ ֆինանսական միջոցներ ենք հիմա մենք ֆինանսական տրամադրում և ինչպիսի վերանորոգման աշխատանքներ, բացի բուն արտադրական ոլորտը, և դա շատ ուրախալի է, որ լավ է ընդունում։ Ես կարծեմ մի առիթով ասել եմ, մեր տարեկան ժողովը տեղի ունեցավ, մենք քննարկեցինք նաև այդ հարցերը, և կարող եմ ասել, համարյա սահմանափակում չկա, միայն թե օգտակար ժողովրդի համար, տարածքի համար, պետության համար մնայուն օգտակար գործեր կատարվեն։ Պարոն Հակոբյան, ասվածի վկայություն թերևս քաջարանում իրականացող բարեկարգման աշխատանքներին, վերջին շրջանում մեծ… Ոչ միայն քաջարանում… Վերջին շրջանում հատկապես կապանում է դա ակնառու, բավական է ասել միայն փողոցային լուսավորվածության մասին, որ ուղղակի բոլոր կապանցիների անունից կարելի է պարզապես շնորհակալություն հայտնել։ Քաղաքապետը մեր հայտնում ասում է, որ այդ ծրագիրը շարունակական բնույթ է կրելու և ձեր աջակցությամբ նաև ասֆալտապատման աշխատանքներին իրականացնում։ Ոչ միայն ասֆալտապատման, նախ առիթը օգտագործելով ես ցանկանում եմ մեր կապանցիներին ասել, որ լույսերի մասին առանձին
ասենք ուսումներ են լինում, ուրեմն ուզում եմ տեղյակ լինեմ, որ ընդհանրապես ես ցանկացած հարց, երբ որ փորձում եմ լուծել, մինչև վերջ ուսումնասիրում եմ, եթե համոզված եմ, որ դա մինչև վերջ իրականանալու է, նոր եմ սկսում, լույսերը ստեղ խոսում եմ, որ պետք կանջատեն, ով պետք է վճարի, չգիտեմ ինչ, այդ հարցը լուծված է, դա ոչ կապետարանի բյուջեից է լինել, ոչ է ժողովրդից է հավաքվելու, որ դժվարություններ լինի, վճարումը կատարվել է մի կազմակերպություն, որը որ կարծում եմ մոտակա մի քանի տասնյակ տարիներում ֆինանսական պրոբլեմ չի ունենալու, որ վճարի, դա մշտական պետք է գործի, եթե ինչ որտեղ չգործի, ես պետք է ասեմ, դա պետք է լինի քաղաքապետարանի, չգիտեմ, կամ էլեկտրոմատակարարման կազմակերպությունների կամ քաղաքացիների մեղքով, որտեղ ֆինանսական հարցով դա չի կարող լինել, սա իգիտություն բոլորին։ Եվ ասֆալտապատման, ոչ միայն ասֆալտապատման, ընդհանրապես բավականին լավ ծրագիր կա բոլոր ուղղություններով, առողջապահության, կրթության, դուք գիտեք, լավ տեղակեք, վերջի քանի դպրոցներ մարզի տարածքում, նաև Կապան քաղաքում, որպես մարզ կենտրոն, քանի դպրոցներ է վերանորոգում և հիմա էլ ընթացքի մեջ կա վերանորոգվող, և բակերի կառուցապատման, փողոցների կարգավորման, այդ բոլոր ուղղությունները կա ծրագիր, որը մշտական է լինելու շարունակական։ Այդ ասեմ, այսօր նույնիսկ այդպիսի հայտարարություններ չի լինելու, որ այս աշխատանքը կկատարելու ենք կամ չենք կատարելու, ուղղակի առաջնահերթության կարգով, որը ավելի անհրաժեշտ է, նա է կատարվելու, և իհարկե դա քաղաքապետարանի հետ քննարկելով, ինչու՞ չէ, մարզպետարանի հետ քննարկելով, հաշվի առնելով ժողովրդի կարծիքը, ո՞րն է կարևոր, ո՞րն է առաջնային, ջրամատակարարման հետ կապված, բազմաթիվ ուղղություններով դրանք շարունակական են լինելու։ Երևի աստվածի վկայությունը այսօր Սիսիանում կայացած միջոցառումներն էին, դառնալով շահարկումների թեմային, ըստ էության նախընտրական կարուզարշավը այսօր հայտնում է եզրագիծը և կցանկանայի իմանալ, դուք արդեն հայտարարել եք, որ սատարելու եք հանրապետական կուսակցության։ Ինչու հանրապետական կուսակցություն։ Ինչև այդ արդեն պատասխանելը, ես ուզում եմ մի բան էլ ասել, նախ այս բոլոր կատարվածը ես խնդրում եմ ոչ ոք, նախ ոչ ոք հավանաբար այդ իրավունքը, եթե մի քիչ կոպիտ լինի, թողնիներող լինեն, իրավունքն էլ չունի ասելու, որ սա ընտրությունների հետ է կապված, որովհետև սա ես մոտ 10 տարի է, արդեն ավելի քանի 9 տարի է տնօրեն եմ աշխատում և մշտական ա եղել, և ես պետք է ասեմ լինելու էլ ամշտական, որովհետև իմ ցանկացած ծրագրերը իմ անձնականի հետ կապված, և տարածքի, մարզի, հանրապետության հետ կապած միշտ հեռահար են եղել, որտեղ ես միշտ վստահ եմ եղել, որ միևնույնն է, սա է մեր հայրենիքը, մենք պիտի կառուցենք, ընդ որում ինչքան շուտ կառուցենք, ինչքան լավ կառուցենք, այնքան օգուտ մեզ և մեր զավակների, մեր սերունդների, ես դա ուզում եմ անպայման շեշտել ու լինելու ասա միշտ։ Իսկ ինչու հանրապետական կուսակցությանը, ես նախորդ միտքը ասեցի ոչ պատահական, այո, ապտեմ մոտ 7-8 տարի ես այս հսկա դերնարգության տնօրենն եմ, և աշխատել եմ հիմնականում այս կառավարության հետ, այդ կուսակ, որը որ ղեկավարում էր հիմնականը, որը որ հանրապետական կուսակշան հիմնական կազմը, և ես տեսել եմ, և զգացել եմ, որ բոլորի մեջ ավելի հեռու գնացող ծրագրեր, քիչ առաջ ասացի մտքի շարունակությունը, պետք է ասեմ, որ
կառուցողական, որ հեռավոր ծրագրերով աշխատող, սա ոչ թե դիվիդենդներ շահելու համար աշխատող կուսակցություն է եղել, այլ իսկապես երկիրը կառուցելու, ինչ որ լավ բան անելու, օր-օրի ավելացնելու, այդպես եւ դրա համար միայն ու միայն ես, ինչ որ բան եթե անեի, պետք է անեի այս կուսակցության համար. Եվ միշտ էլ ասել եմ, նաև այն կուսակցությունների համար կանեմ էր, ու որ զգամ շահագրգռված է և ավելի է շահագրգռված մեր օր առաջ զարգացման, օր առաջ մեր բարեկեցության լավացման այն նրանց համար։ Դրա համար այսօր ես միանշանակ ասում եմ անցած 7 տարիները ինձ լիարժեք բավարարել են, վստահեցրել են, որ շարունակելով այս նույն ձևով մենք ավելի շատ հաջողություններ կունենանք, միայն միայն սա է։ Պարոն Հակոբյան, եթե խոսենք նաև մեծամասնական, թե գնացույի Վահե Հակոբյանի մասին, այլ որպես փորձառու գործիչ, դուք ըստ էության վերջին տասնամյակում հանրապետությունում ամենակայացած գործիչներից մեկն եք, եթե կողքի հայացքով գնահատեք, ինչ է կարծում, Վահե Հակոբյանը արդեն առանձին ուրույն ձեռագիր ունի։ Գիտեք, նախ մի քիչ դժվար կլինի ես որպես ծնող ասելու, որտեղ իրոք ես որոշ նաև բաներ պետք է գովասանքի խոսք ասեմ, գիտեք, ինքը ամբողջական չաշխատեց նախորդ ուշ ընտրվեցը, փոխարինեց ուշին, ինձ համար շատ հաճելի, որ այդ 2.5-3 տարվա մեջ կարողացավ ինքը ցուցաբերել իրեն և կուսակցությունը նորից իրեն վստահեց, իրեն երաշխավորեց, սա հենց նշան է, որ ինքը կայանում է, և չգիտեմ, հավանաբար ժողովրդի հետ հանդիպելուց էլ, և հավանաբար ես էլ երբ որ զրուցում եմ արդեն, ես տեսնում եմ, ես այսինքն այն ինչ որ ցանկանում է ես, որ ինքը կայանա որպես առողջ քաղաքացի, առողջ մտավորական և նվիրված մարդ, կարծես կայանում է, որ դրա համար ես ուրախ եմ։ Ես կցանկանայի նաև ձեր կարծիքը ասեք, ընտրողը մոտենալով քվեատուփին, ինչի մասին պետք է մտածի։ Ես քիչ առաջ ասեցի, պատահական չեմ ասում, մարդ պետք է մտածի ոչ թե առօրյա հոգսերի մասին, այլ մի քիչ առաջ, նման դեպքերում հաջողությունները շատ ավելի մեծ են լինում, այսինքն ոչ թե մտածի, այլ մտածի իսկապես ճիշտը որն է։ Գիտեք, այսօր շատ է խոսում, որ ընտրությունները վերածում սոցիալական, սոցիալականն էլ, եթե իհարկե պատգամավորը իր տարածքի սոցիալական հարցերով կամ մեկանական հարցերով չի հետաքրքրվելու, դա ճիշտ չէ, իհարկե առաջնահերթություն պետք է լինի, անպայման դա է պետք է լինի, բայց մտածի հեռում տեսնելով, ում ենք ձայն տալիս, ինչի համար ենք տալիս, որ կուսակցությանը պետք է տանք, կամ մեծամասնական որ թիկնացույին տանք, և ինչի համար, ես դա կուզեմ, և երբեք ես չեմ կարոզի, եթե իսկապես կա ժողովրդի մոտ, որ վերջապես ես ծնող եմ կարող է, այրիցը մտածեմ վայի մասին, բայց իսկապես կա մեկ այլ ուրիշ թեկնածու, որը ավելի ճիշտ կլնի, ես էլ համաձայն եմ բոլորս նանձայն դակ։ Լավ, դառնալով ապագայի ծրագրերին, այսօր մարզկենտրոնի կենտրոնական փողոցներից մեկում շինարարություն է ընթանում, այնտեղ ազդագիրը հայտարարում է, որ կոմբինատի պատվերով կառուցվում է նոր շենք,
Ինչին է ծառայելու այդ շենքը? Նկարներ կան դա, եթե նկատել եք։ Գիտեք, ես երկար մտածեցի եւ ճարտարապետների, չինարների հետ, մեր իհարկե նաեւ մարզի, մեր քաղաքի ղեկավարության հետ, ինչու՞ չէ, նաեւ մեր կոլեկտիվում էլ քննարկեցինք, այնպիսի կառույց լինի, որը պետական լինի մարզ կենտրոնի համար եւ ինչ որտեղ վերջի մարզ կենտրոնի կենտրոնն է, չէ՞, տարածքը, ինչ որտեղ շինարարական ճարտարապետական նորույթ լինի ու գեղեցիկ։ Եվ ասեմ ձեզ, անունը բիզնես կենտրոն է, բավականին լավ կառույց է լինելու, չտապենք, կառուցենք, որ ավելի հետաքրքիր լինի։ Նախապես որ ասում եմ, մի քիչ լավ չի լինում, բայց որ արդեն կառուցված լինի, ժողովուրդը տեսնեն, համոզվելու են, որ դա այնպիսի կառույց է, որ նույնիսկ Երևանում կարելի ասել նմանատիպը քիչ է, կամ կարելի ասել չկա, եզակի։ Պարոն Հակոբյան, եւ այսպեսի մի վերջին հարց եմ ուզում տալ. Ինչ անկատարձ ցանկություն ունի Մաքսիմ Հակոբյանը? Դժվար հարց։ Այնքան ցանկություններ կա, որ պետք է կատարել, եթե թվարկեմ, կարող ասեք, ոչ իմաստի չի արել։ Որպեսզի մի նախադասությունով ունեմ, մի նախադասությունով կարողանամ արտահայտվել ընդհանուր մետքը, ուզում եմ գամ մի պա իսկականից, երբ որ բոլորիս հոգսերը շատ ավելի շատ թեթևանա, թեթևացած լինի, մարդկանց բարեկեցությունը բավականին ավելացած լինի, ու դրա համար բնական է այսօր աշխատանք է պետք, որտեղ թերությունները նմանամատ, բացերը, պակասները այնքան շատ են, ուզում եմ, որ դրանք էլի լավ հնարավորություններ լինի, իսկ դա կախված է մեզանից, կախված է ինչու՞ չէ, նաև մեր այսօրվա ընտրություններից, մեր ընդհանուր շատ շատ բաներից, մի քիչ թեման երկար, ես շատ ավելի ցանկանայի թեմայով զրուցել, ասել իմ մտքերն էլ ասել, դա կուզենայի, որ շուտ կար մի քիչ մարդիկ տեսնային, շուտ մի քիչ տեսնային, որ մարդկանց հավատը իսկապես շատ ավելի մեծ լիներ, ու առանձին դեպքերում մենք հենց ինչ-որ սխալներ թույլ ենք տալիս, ինչ-որ թերություններ չենք կարողանում արագ հաղթահարել, զուտ կապած է այդ հավատի հետ, եթե մի քիչ շուտ գա, արագ կլինի, մարդիկ տեսնեն, կարծում եմ մենք մեծ հաջողություններ կունենանք։ Գուցե հարցի կոնկրետ պատասխանը այլ բան էիք սպասում, բայց ես դա եմ տեսնում, անկեղծ ասեմ, որտեղ պակաս ընց առորյակ ենց հաղային կամ չկատարված անձնական մյուս բաներ, դրանք լուծում են շատ հեշտ, երբ ընդհանուրն է լավ, ընդհանուրը իմ ես պետք է այդ բոլորը ինձ տղումա տեսնան։ Ինձ մի միայն ձեզ մաղթել հաջողություններ և որ իսկապես մենք միասին վայելենք այդ ձեր ասած օրը։ Շնորհակալություն հարցազրույցին։ Շնորհակալություն հրավերքի համար, ես էլ եմ համոզված և առիթ օգտագործելով ես էլ կոչ եմ անում բոլոր սյունեցիներին, հատկապես մեր կապանցիներին այդ օրը շատ ակտիվ մասնակցեն, ոնց այն է կտան, իրենց գործն է, թող իրենք որոշեն, բայց անպայման ակտիվ մասնակցեն, որտեղ շատ կարևոր է դա։ Շնորհակալություն։
Thank you.